փակել այն, ինչ որ սահմանադրությամբ եւ միջազգային պայմանագրերով որպես իրավունք տրված է։ Սա առնվազն միամիտ անձի անգրագետ գործողություն է, որը որ եթե ոչ անգամ եթե օրենքը ընդունվի, շատ արագ եթե հակասահմանադրական էլ չճանաչվի, եվրոպական դատարանը կհամարի, որ սա փաստաբանների իրավունքների սահմանափակում է եւ փաստաբանների իրավունքները չի կարելի սահմանափակել, թեկուզ հասկանալի է, օրենքը այդքան հեշտ ու արագ կարողանում են ընդունել իշխանությունները, բայց սա չի նշանակում, որ այդ ամեն արագ պատիտակ ընդունված օրենքները իրավունք ունեն կյանքի կոչվելու, եւ սա ուղղակի միամիտ վերաբերմունք է, արհամարական վերաբերմունք է արդարադատությանը, միամիտ վերաբերմունք է պրոբլեմը լուծելու այս ճանապարհին։ Սա եւ անհեթեթություն է, եւ միամտություն է, եւ անգրագիտություն։